արդեն մի քանի օր է ընդդիմությունը ազատության հրապարակում է։ Հրավիրել էին 200 000 քաղաքացիների, եկել էին։ Այսօր եկել եմ հասկանալու, թե արդեն 1 տարի շարունակ քաղաքացիները ինչու չեն գնում հայրենիքը փրկելու։ Ես մի քիչ հետո ներքև եմ իջնելու ազատության հրապարակ, ինչ որ հարց ունեք ընդդիմությանը կամ խորհուրդ։ Ես կասեմ, նա իրենք ամոթից պետք է ընդհանրապես դուրս չգան, չէ՞ Երևան մարդկանց աչքերին։ Այո։ Բայց դրանունը մի տվեք, հա։ Այնտեղ մարդ կա։ Իրանց ընտրությունից հետո ժողովրդի բարեկեցությունը միանգամից բարձրացավ։ Որ մեկ ասեմ։ Ես հիմա վեր խորհրդարանի ընտրություններից հետո, որ ընդդիմությունը մտավ խորհրդարան։ Ես դուք ընդունում եք իմ ասածը լրիվ լուրջ։ Որովհետև տականք են։ Ես միանում եմ մեկ-մեկ։ Հա։ Օպերայի մոտ ես ընդունում եմ, որ նաև ոչ մի բանի չեն հասնի։ Խելացի մարդ չկա այնտեղ, Քոչայանը, Սերոժիկը, անասունները, կներեք ինձ։ Զինվելու փոխարեն դղյակներ էին սարքում, դե դու հիմա դղյակներով գնային կրակ էին։ Ես մի քիչ հետո ներքև եմ իջնելու ազատության հրապարակ, ինչ որ հարց ունեք ընդդիմությանը կամ խորհուրդ։ Ես կասեմ, նա իրենք ամոթից պետք է ընդհանրապես դուրս չգան, չէ՞ Երևան մարդկանց աչքերին։ Ընդդիմությունը ամբողջ երկիրը խառնեց իրար։ Համ հանձնեց, համ էլ հիմա մարդը կանցե իրար դեմ համ։ Իրանք ասում են, իշխանություն է եկավ հանձնեց։ Մենք տեսնում ենք, ով ինչ արեց։ Բաքին ինչի չեք նայում։ Չեմ սիրում, ընդեղ ընդդիմություն չկա։ Ինչ եք մտածում, որ չէ։ Այդպես եմ ես գնահատում։ Նայեք, ընդդիմությունը մեղադրում է ժողովրդին, ասում են, նրանք ովքեր մեզ չեն միանում, ուրեմն անհասիբ են։ Անհասիբ իրենք են, անպատիվներ են, անպատիվներ։ Այս խառը ժամանակում, որ իրենք կանգնան, աթուրի կռիվան այնտեղ։ Այնտեղ ի՞նչ կա։ Աթուրի կռի, մենք ունենք վարչապետ, եւ մենք ես հարգում եմ իմ վարչապետին։ Ես մի քիչ հետո իշնում եմ ազատության հրապարակ։ Այո։ Բայց դրանունը մի տվեք, հա։ Այնտեղ մարդ կա։ Թողեց շուշից փախաբնա։ Անպատիվ մարդ, գեներալ, նրան նա իրավունքի գեներալի կոչում ունենալու։ Ինչ որ փաստ ունեք, որ ինքը շուշից փախել է։ Փաստը ամբողջ ժողովուրդը։ Իմ բոլոր ժողովուրդը։ Ուրիշ ոչ մեկը։ Այնտեղ մարդ չկա։ Թլոշի մեկը իբրտեղ խոսել, գիտի երկու բարձի կարող կծնի։ Չի կարա, թող իրկու իր աշկերը բացի, տես ինչեր արե այդ մարդը։ Ես հարգում եմ իմ վարչապետին, իմ ժողովրդին, ես իմ ժողովրդին հարգում եմ և չգիտեմ ինչ ասեմ, այնտեղ մարդ չկա։ Մանավանդ են դաշնակները, հնուց եկած իրենց դնում են երկիր սիրելու մարդիկ, այնտեղ բոլորը կեղծիք է։ Դավաճաններ են, հնուց եկած դաշնակները դավաճան են։ Բայց իրենք երիտասարդությանը համախմբում։ Կամ ո՞ւմն են համախմբում։ Քոչարյանի կողքին։ Քոչարյանը, որ թալանեց մեր բանակը։ Շատ լավ գիտեմ, դղյակները հերիք է, 20 տարեկան լակոտը կարող է ունենալ բանը միլիարդ։ Դե հնարավոր է ինքը շատ խելացի։ Ինչ խելացի։ Խելացի մարդ չկա այնտեղ։ Քոչարյանը, Սերոժիկը, անասունները, կներեք ինձ, հա։ Տականքի ծնունդներ են, որովհետև տականք են։ 30 տարի կերան իրանք մեր կյանքը։ Իրանք ասում են նրանք, ովքեր մեզ չեն միանում։ Լավ։ Անթասիբը իրանք են։ Հավաքին ինչի չեք միանում։ Ինչի հետաքրքրում, իրանք ընդհանրապես ինձ չեն հետաքրքրում։ Իրանք են անթասիբ, որ չեն հասկան, որ մենք իրանք չենք սիրում։ Ես միանում եմ մեկ-մեկ։ Հա, օպերայի մոտ ու երեք եղել եմ։ Բայց ո՞նց հնարավոր է, մի տարի շարունակ ոչ մի բան չեն արել իրան, ոչինչ չեն ասել։ Որտեղ նրանք սխալ բան են բռնել։ Այսինքն, ես միանում եմ, չէ, ես միանում եմ, այդ միացումը մի ձևի պետք է այն, այդ որ իրանք ոչ մի բանի չեն կարող հասնել։ Ես ընդունում եմ, որ նրանք ոչ մի բանի չեն հասնի։ Նրանք ինչ որ սխալ ուղի են բռնել։ Մեջ ինչ որ սխալ բան կա, որը նրանց հա, չէ, հետո այդքան ուժ չունեն նրանք։ Հետո այնտեղ մի հատ մի փոքրիկ պիղծ սուտ կա մեջը։ Այդ ինձ թվում է դա տարկա։ Լավ, այդ Հայկ Մարությանի այդ ասածը պետք է մոռանալ։ Այդ էլի դա տարկա խոսությունը։ Խոսքերը չպետք է լինեն մեզ համար շատ կարևոր։ Կարևորը
հոգին, այս սիրտը, պետք է մարդը, մարդը, այս ինչի եմ մեկ, մեկ գնում։ Չէ, ճիշտ է, երևում է, որ սրտացավ չեն։ Ընդդիմությունը։ Այո։ Իսկ որ դուք միացել Գիտեք, մարդիկ ինձ թվում է բաժանվում են ներկաներին ու պայքարողներին։ Ես ներկա եմ, ես համարում եմ, որ ես ինչպես այդ ժողովրդի մի մասը պետք է ներկա լինեմ։ Բայց ես գիտեմ, շատ լավ հասկանում եմ իմ հնարավորությունները։ Ես ընդդիմության մասին եմ։ Այո, ես Չէ, ես դատարկ բաներ, ես գիտեմ, որ ես որ ինչ որ ասելու եմ, արդյունք չի ունենա, ինչ ասեմ։ Այսինքն չեք հավատում, որ ընդդիմությունը կհասկանա։ Ես համարում եմ, որ նա շատ լավ ինչ հասկանում է։ Ուղղակի սխալ ուղի է։ Դժվար է ասել, որովհետև ընդդիմությունը ինքը համախմբվածումը միանամ։ Ընդդիմություն շատ անդամներ այն աստիճանի վարկաբեկված են, որ դրանից հետո խոսել թասիբի կամ անթասիբության մասին բավական դժվար է։ Վանեցյանի մասին այն աստիճանի հակասական ինֆորմացիաները միշտ հրապարակվել, որ հիմա նման հայտարարությունը 100,000, բերանով ասել նա 100,000, հասարակ մի բան ասեմ, նախկին իշխանությունները իրենցից ինչ էին ներկայացնում, Կոզա Նոստրա, այսինքն դա կազմակերպություն էր, որը ոչ թե երկրի շահերի մասին էր մտածում, հա, ճիշտ է, շատ պահում էին խաղաղությունը, առարկություն չունեմ, զոհեր չտվեցին։ Գիտեք ինչ, աշխարհաքաղաքական բանը միգուցե այն ձևին էր, բայց այդ այն ձևի մեջ մեր հակառակորդը օր ու գիշեր զինվում էր, մերոնք շատ լավ դա գիտեին, իսկ մերոնք ինչ էին անում, զինվելու փոխարեն դղյակներ էին սարքում, դե դու հիմա դղյակներով գնային կրակ էին։ Նայք, ընդդիմությունը, երբ որ փողոցում էր, ասում էր, մենք կլինենք ամենալավ ընդդիմությունը, երբ որ մտնենք խորհրդարան։ Այսինքն մենք միակ ընդդիմությունը կդառնանք, ով էս երկրում ինչ-որ բան կփոխի։ Այս ընդդիմությունը, որ հիմա խորհրդարանում է, հեսա տեսակ ինչ փոխեցին, հսկայական փոփոխություններ է, իրանց ընտրվելուց հետո գները իջան, իրանց ընտրությունից հետո ժողովրդի բարեկեցությունը միանգամից բարձրացավ, որ մեկը ասեմ։ Ես հիմա վեր խորհրդարանի ընտրություններից հետո, որ ընդդիմությունը մտավ խորհրդարան, իսկ դուք ընդունում եք իմ ասածը լրիվ լուրջ։ Թվարկեք այդ իմ ասածներից ո՞ր մեկն ընդդիմությունը արել։ Իշխանության հայտ է ներկայացնում, ասում է, երբ որ մենք կգանք իշխանության, այդ ժամանակ ժողովրդին կհամոզենք, որ մենք կարող ենք ինչ-որ բան փոխել։ Դե գիտեք ինչ, ես էլ կարող եմ նախապես, ասում են ամենաշատ սուտը երբ են ասում, որսորդությունից հետո և ընտրություններից առաջ։ Դեմ ընդդիմությունը, երբ որ փողոցում էր, ասում էր, մենք գնանք խորհրդարան, այնտեղ հծակներ կա, այնտեղ մենք ամեն ինչ կանենք, գնաց խորհրդարան, հիմա հետա եկել փողոց, չեք մտածում, որ ընդդիմությունն էլ այդ հարցերի քննարկումից, որ անընդհատ բոյկոտում է, չի մասնակցում, հասկանալի է, բայց բոյկոտելը դա վերջիվերջո պայքարի ինչ-որ ձև, այսօրվա դրությամբ ձև չի։ 30 տարի նրանք աշխատան, ինչ վերին։ Իրանք են անթասիպ, Վանեցյանին ով էր ճանաչում, Նիկոլը բերեց, վաղուց են Արցախը տվե, Նիկոլով չեն տվե, Սաղ Քոչարյանը Սերժը Սարգին Նիկոլի գլխին, ենի Սաղ մարդասպան են, ձերակեր ենի բժշկականի աստանովքեն բուտկա ունեի, Հայկարամը ձերիցը վարեց, վերցեց $15,000, Սաղ կծող են, հավաքածու են, ոնց որ ջոգածուրի կնեն, ուզում են մի անգամից ալնի։ Բայց գլխին Սարգին, Քոչարյանը, Հալիևը մի տայֆա են, բայց Սարգին այդ մարդու գլխին, այդ մո հիմա դու տան ղեկավար ես, դու կոկուց են աս, դու կոտունը վատ ապրի։ Չեն նոր գնացել է օպերը, տենան ինչը, ոչ մեկն էլ չի հարգում դրան։ Ինչի՞ չեք մի անում։ Ուրաստեղ ընդդիմություն, ամենեք իրեն համար դրոշա բարձրացնա։ Միասնական չեն։ Ընդդիմությունը։ Լրիվ։ Բայց ընդդիմությունը ժողովրդին ա մեղադրում, ասում ա ուրեմն անթասիպ են, եթե մեզ չեն միանում։ Բան չունենք ասելու։
Պարզապես հավատ չունեմ։ Հավատ չունեք։ Այո։ Ոչ, բաց հարց։ Նոր նայում եմ, նոր հետևում եմ։ Ինչ ա նշանակում հավաքվել են, ընդեղ ինչ որ սեղան են դրել թելիսի, խաղում են կամ ինչ, դրանով մտածում եք պայքարա, դա կամ ընդդիմությունը դուրս ա եկել ինչ որ բան անելու։ Իրենք էլ մեղադրում էին, ասում էին Նիկոլ Փաշինյանը հեղափոխության ժամանակ փոխարոված։ Որտեղ ես չեմ տես։ Ես չեմ տեսել նման բան եւ չեմ էլ պատկերացնում, միգուցե այդքան մարդիկ հավաքված են եղել, ինչ որ մի բան ընդմիջում են արել կամ ինչ որ մի բան, դա ընդունելի կար արնելի։ Ես ինչ կարող եմ խորհուրդ տալ, եթե նման մարդիկ, նման գեներալներ են ստել են այդ տիպի հանրահավաք են անում կամ ինչ որ մարդ, դե հենց այդ տիպի գեներալները, որոնք որ տարան այս ամեն ինչին հասցրեցին։ Այսինքն դուք մեղադրում եք ընդդիմությանը։ Այո։ Այո։ Այո։